Ալիևը վերելակ եմտել մենակ երկու հայի հետ։ Դա արդեն հարց չէ, թե այդ ինչ է եղել։ Թևան Պողոսյան, aysor.et-ը գրում է. է, է Յուրաքանչյուր երկիրի ղեկավար ցանկանում է, որ իր երկիրը լինի մեծ հզոր բարեկեցիկ։ Հիմա եթե ունեցել ես այդ երկիրը, եկել ես այդտեղ կառավարել ու եւ հասկացել ես, որ ինչ որ բաներ են անում, որ դա պետք է փոխราցնես, ինչ ես մտածել հանուն համազգային շահի, պետք է կարողանա իր գիտակցել այն համատեղ խաղը, որ պետք է տանել աշխարի հետ, աշխարի հետ, որովհետև միջազգային հարաբերությունները նույն խաղի երևույթներից են։ Fastinfo-ի հետ զրույցում ասել է Պորցագե Թևան Պողոսյանը։ Փաշինյանի ըմբոքներին, որոնցով վերջինս փորձում է խուսափել պատասխանատվուց, այդ պատասխանատվությունը բարդելով այլոց վրա։ Օրինակ, Դուշանբեի վերելակային հանդիպման մասին հարցադրումներինի պատասխան Փաշինյանը հողում է անում անվտանգության մարմիներին, այնինչ ինչպես շեշտել է Թևան Պողոսյանը, անվտանգության ցանկացած աշխատակից թղթեր է ստորագրում։ Թե ինչը կարող է ասել, ինչը ոչ, Պողոսյանը անդրադարձել է նաև հայտնի հանդիպման դրվագներին։ Ալիևը վերելակ եմտել մենակ երկու հայի հետ, դա արդեն հար Փավրտիկնազորի պետը բռնել ու այդ դրոպեին զղկացներ կամ թե՞ Կոս Փաշինյանը առաջին անգամ տեսնելով ասեր Արցախի առաջին պատերազմում քո փոճարով 6000 տղաներ եկ կորցրել ու չափալախեր Ալիևը առավձիկնազորի առանց որևէ բանի հังից մտել էր այդ վերելակ ասել է Պողոսյանը եւ հավելել որ նմանատիպ արձադրումներ եւս առաջանում են Փաշինյանի գործունեության տարբեր դրվագների հետ կապված անդրադառնալով այն փաստին որ Շուշին հանձնելը Փաշինյանը մանիպուլյացիայի դրսևորումն է կապում է Հայաստանում կոռուպցիոն Երևույթի հետ Պողոսյանն ասել է հարց եմ տալիս եթե գումարը վաղը լինի բոլոր նախկիները ինչ ու են ճուն են բերեն տան մոնումենտի բոլոր դղյակները բերեն տան պետությանը ծեր հաջոր ծրագիրը լինելու է հադրուտը մտաղիցն ու Թալիշը հետ բերելը եթե սա ճիշտ լինելու ծեր առաջիկա ծրագրում այդ դեպքում էլ հարց ունեմ շուշիներ ձեզ խնդարում որ կոռուպցիայի դեմ պայքարեիք